Մենք միակ ուժն ենք այս պահին ընդդիմադիր, ով շատ հստակ հայտարարել է, որ այո, ընդդիմադիր դաշտի քաղաքական միավորները մեր այսօրվա եւ վաղվա պայքարի գործընկերներն են, այլ ոչ թե թիրախ, եւ այո, եթե այդ համագործակցությունից է կախված լինելու այս իշխանության հեռացումը, մենք համագործակցելու ենք։ Ես չեմ հասկանա այն ուժերին, ովքեր այդ համագործակցությունը բացառում են։ Եթե մի ուժ կլինի, որ միայնակ կարողանա հաղթել եւ ձևավորել իշխանություն, խնդրեմ, շատ տրամաբանական է, ինչի պետք է համագործակցի։ Եթե չկա այդ մի ուժը, որ առանձին կարող է, ես չեմ կարող բացատրել կամ հասկանալ, թե ինչու չեն համագործակցում, տեղիք տալով նիկոլական այդ տեղեկատվական հոսքերին։ Հետևաբար այդ հարցը մեզ ուղղված չի, մենք շատ հստակ ու շատ ուղիղ այդ մասին ասել ենք։ Մենք շատ ուրախ ենք, որ ի տարբերություն 21 թվականի, այս անգամ ընդդիմադիր դաշտում կան նոր ուժեր, կան խոշոր խաղացողներ, որը ավելի նպաստավոր է դարձնում այս իշխանության հեռացման հեռանկարը։ Մենք այնքան անկեղծ, այնքան պարզ, այնքան ուղիղ այդ մասին ասել ենք, որովհետև որևէ ընդդիմադիր ուժ որքան քվե կհավաքի, քանի մանդատ կունենա, եթե այս իշխանության վերարտադրության կանխման հարցը չենք լուծում, այդ մանդատները արժեք չեն ունենալ։ Հետևաբար մենք եւ ողջունում ենք, եւ ուրախ ենք, որ դաշտում կան նոր խոշոր միավորներ։ Այս իմաստով մենք համագործակցության բոլոր եզրերը տեսնում ենք, ուղիղ հայտարարել ենք այդ մասին եւ նախընտրական, եւ հետընտրական շրջան։